թողարկելի ունկնդիրներ, սկսում ենք ծուրը նստենք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր իմ հյուրը քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ Նարեկ Սամսոնյանն է։ Բարձրաստիճան Սամսոնյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավիրս։ Չեմ ուզում այսպես գաղտնիք մնալ, ուզում եմ ասել, որ շատ ուրախ հետևում եմ ձեր հասարակական քաղաքական գործունեությանը եւ թույլ տվեք, այսպես սովորաբար չեն անում, բայց ես պիտի ասեմ, իմ հիացմունքը արտահայտել ձեր սկզբունքային դիրքորոշմանը եւ կարծում եմ, որ ձեր մտքով քաղաքական դաշտ, այսպես ասեմ, դուք դաշտին հարմություն տվեցիք եւ ձեր երիտասարդությամբ եւ էներգետիկայով որ ունեք, դրա համար որպես այսպես հին նախորդ դարից եկած լրագրող ուզում եմ շնորհակալություն հայտնել, Հայաստանին դա պետք է։ Ես էլ եմ շնորհակալ Տիկինեսյան համ հրավերելու համար, համ գնահատանքի, որովհետեւ իրականում ոչ միայն կարևոր է գործը, որ արվում է, այլև այն գործին գնահատելը, որը որ շատ երկրորդ, այսպես ասած, իրար կապած ինչ որ կարևոր շարունակությունը, շնորհակալություն։ Մենք այսօր բոլորս գտնվում ենք քաղաքական շատ բարդ եւ նաեւ մարդկային, նաեւ բարոյական շատ բարդ իրավիճակում, շատ բարդ։ Գոնե ես այսպիսի բան գրեթե չեմ հիշում։ Եվ այս իրավիճակից կարծես ելքեր կարող էինք գտնել որպես քաղաքական ուժեր, որպես հասարակություն, բայց մենք այդ ելքերը այդպես էլ չգտանք։ Պատերազմը տեղի ունեցավ, տարածքները հանձնվեցին սկուտեղի վրա թուրքերին, ունեցանք 6000-ից ավելի զոհ, մոտ 10-15000 վիրավորներ, հաշմանդամներ, տեղահանված հազարավոր մարդիկ, հայրենիք ու տուն կորցրած հազարավոր հայեր, Արցախի կորուստ, Հայաստանի հարավի այսպես ավերածություն եւ կորուստ, ոնց որքան ես հասկանում եմ, բայց այդ մարդը, ով պատասխանատուն ու մեղավորներ էս ամեն ինչի համար, այն քաղաքական միավորը, որ պատասխանատուն ու մեղավորներ էս ամեն ինչի համար, դեռ շարունակում է պաշտոնավարել, դեռ շարունակում է հոխորտալ, դեռ շարունակում է հանրապետության հրապարակում հանրահավաքներ կազմակերպել։ Մենք որտեղ սխալվեցինք որպես հասարակություն, որպես քաղաքական ուժեր, որտեղ ես հակված եմ մտածել, որ սա մեր սխալն է։ Բնականաբար մեր սխալներ եւ ասեմ որպես պետություն նաեւ մեր սխալներ։ Տեսեք, հենց սկզբից, օրինակ ես 2012 թվականից քաղաքացիական գործունեությամբ եմ զբաղվում։ Մասնագիտությամբ քաղաքագետ լինելով միշտ ավաճել եմ ասել, որ քաղաքագետ եմ, որովհետեւ ամեն երկրորդ մարդը, որը քիչ թե շատ խոսում է քաղաքականությունից, ինքն քաղաքագետ է հերճակում։ Բայց լավ ուսումնասիրելով են ամեն ինչ, որ տեղի ունենում զուտ քաղաքագիտական տեսանկյունից, ես լավ հասկացել եմ, որ մեր երկրում գոյություն չունի քաղաքական մշակույթ։ Կամ քաղաքական մշակույթի այնպիսի տեսակ է, որ այլասերված է եւ որը դասագրքային եւ դասական նշանակությունից կիլոմետրով հեռու է։ Քաղաքական մշակույթի արկայության դեպքում նախ մենք չենք ունենա արտահերթ քաղաքական ոչ հա ավանդական քաղաքական փոփոխություն 2018-ին։ Եվ նաև չէր լինի շարունակություն ունեցող այս process-ը, որը որ բնականաբար 18-ի շարունակությունն է։ Ամեն ինչ կախված է հենց այդ 18 թվականից։ Տեսեք, մենք փոխեցինք սահմանադրություն, բայց այդ սահմանադրությունը որպես այդպիսին որևէ կերպ չէր սпасարկելու քաղաքական այն մշակույթը, որը կար։ Այսինքն եւ հակառակը, քաղաքական մշակույթը չէր սпасարկելու այդ սահմանադրությունը։ Կառավարման համակարգի փոփոխության մեջ չէր մեր խնդիրը։ Հենց սկզբից ինձ համար դա ակնհայտ էր։ Բայց այդ կառավարման համակարգի փոփոխությամբ մենք փորձեցինք ինչ-որ ձևով, հա, հանրապետական կուսակցությունը փորձեց ինչ-որ ձևով նոր շունչ հաղորդել երկրին։ Այդ նոր շունչի արդյունքը եղավ այլասերված քաղաքական գործընթացը։ Տեսեք, դուք նշեցիք մեր մուտքը քաղաքականություն, շատ լավ ձևակերպում եմ ես միջև մի տարի այս տարվա սկիզբ կամ ավելի շուտ նախորդ տարվա ավարտի այդ հատվածը, որ քաղաքականությամբ զբաղվելու որոշում չունեի, բայց ստույցեն դուք ճիշտ եք ասում, ես դա քաղաքական գործունեություն էր։ Այո։ Ինչ ենք մենք անում 2018 թվականից, իդեպ հենց այդ փոփոխությունների, այդ փոփոխության օրերին, ես ունեմ բազմաթիվ հարցազրույցներ, որտեղ ես ասում, որ սա այս փոփոխությունը բերել է կործանման։ Որը մեկը մեզ չեր լսելու, որտեղ այդ կուտակված, այսպես ասած, ժողովրդական ցասումը իրականում դա կուտակվել էր։ Այլ հարցը, որ դա արեստականորեն էր ձևավորվել, իդեպ դա բնականաբար արեստական ձևավորված էր այդ ցասում կոչվածը, ինքը սպառվելու տեղ չուներ, այլ դրսևորման ձև չուներ, որտեղ քաղաքական մշակույթը, քաղաքական համակարգի անկատարությունը բերել էր նրան, որ Հայաստանը գտնվում էր մի հատ փակ sense բանի մեջ, հա, շրջապտույտի մեջ, որից անընդհատ նույն գործողություններ։ Եթե ուշադրություն դարձնեք, սկսած 1996 թվականից մեր երկրում նույն իրավիճակն է, հետընտրական զարգացումներ, անընդհատ հետընտրական իրավիճակ, անընդհատ դժգոհություն ընտրությունների արդյունքների, այո, ալիքը բարձրանում էր, հետո իջնում էր, այո, անընդհատ, միջև 2013 թվական։
միակ գործընթացը, որ չէր եղել, այդ կտրվել էր այդ շղթայզը 17 թվականին, որևէ հետընտրական զարգացում չեղավ, չէ՞։ Այո։ Բայց 17 թվականին հաջորդեց 2018 ու այդ կուտակված էներգիան հասարակության բացասական, որը ի դեպ 20 տարի ծնուցվում էր։ Եվ ասեմ, շատ կարևոր մի բան, բոլոր իշխանությունները, թե Տեր Պետրոսյանի իշխանությունը, թե Ռոբերտ Քոչյանի իշխանությունը, եւ թե Սերժ Սարգսյանի իշխանությունը, սա անտեսում էր։ Սերժ Սարգսյանի իշխանությունը ավելի լիբերալ դաշտ ստեղծեց, այսինքն ավելի ազատականացրեց, օրինակ մեդիան, չէ՞։ Մեդիան շատ ազատ էր, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությամբ ամեն օր հնչում էր Նիկոլ Փաշինյանի ելույթները։ Այդ ելույթներից թույն էր թափվում, այդ թույնը որևէ հիմնավորում չուներ, ինչպես տեսանք այս 3 տարիների ընթացքում, եթե հիմնավորում ունենար, գոնե մի դատավճիռ կունենայինք, չէ՞։ Անընդհատ մեղադրանքներ։ Հիշու՞մ եք Սաշիկ Սարգսյանը, Պողոս Պողոսյանը, այս մեկը, այն մեկը, այն մեկը, հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը։ Այդ ամեն ինչը սպառվելու տեղ չուներ։ Այդ ամեն ինչը մնում էր փակ ինչ-որ կրուգի մեջ, իշխանությունները երբեք դրան լուրջ ուշադրություն չէին դարձնում, չէին հերքվում։ Դե դեմոկրատիա էր։ Դուք պատկերացրեք, ասեք Սերժ Սարգսյան, չէ, դեմոկրատիա չի դա, ախր դեմոկրատիան մեզ շատ մարդիկ սխալ են ընկալում։ Դեմոկրատիան վատ բան չի, դեմոկրատիա շատ լավ բան է, եթե դա կատարյալ է լինում։ Անկատար թերի դեմոկրատիան վերում է սրան, եւ սա էլ թերի դեմոկրատիայի ավելի այլասերված օխլոկրատական մոդելն է։ Այո։ Հիմա տեսեք, եթե Սերժ Սարգսյանը հարցազրույց տար, օրինակ նույն հարցազրույցը, որը տվեց վերջերս։ Հարցազրույց տար 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, այդ այդքան անկաշկանդ, այդքան բաց։ Եթե Սերժ Սարգսյանը խոսեր 2017 թվականի նույն ձև, եթե Սերժ Սարգսյանը 2018-ին խոսեր նույն ձև, մենք արդյոք ունենալու ենք այն, ինչ ունենք։ Բայց իշխանության լինելը մի քիչ ավելի այլ պատասխանատվություն է, միշտ չի, որ երբ որ իշխանության ես, պիտի ամեն ինչ ասես։ Դե տեսեք, դիկին ես այն, հենց մենք այստեղ ենք սխալվել, որ մենք այդ կարծրատիպերով ենք առաջնորդվել։ Հիմա տեսնում եք իշխանության եղած մարդն ինչ է անում։ Իշխանը խոսում։ Եթե խոսում է այնպես, ինչպես Սերժ Սարգսյանը խոսեր, իհարկե ճիշտ է։ Եթե խոսում է այնպես, ինչպես Կապիտուլյանտն է խոսում, իհարկե ոչ։ Այսինքն նա չափազանց սակավ վիճակներ, սա չափազանց շատ։ Այսինքն մեջտեղը շատ լավն էր, որը Սերժ Սարգսյանը այդ ցույց տվեց, չէ՞, ինչպես պետք է անի։ Այսինքն մենք այդ քաղաքական համակարգի անկատարության, քաղաքական համակարգի այդ բողոքի դրսևորման այլ լծակներ չունենալու հետևանքով հասանք սրան։ Եվ սա դեռ շարունակվելու, ինչու պետք է մենք 2018-ից 2020 թվականի, եկեք անկեղծ լինենք, հա, 2000 մինչև 20 թվականի կես, հա, հունիս, հուլիս, այո, մի քանի անհատներ, դրան գումարած նաև նախկին իշխանության մի քանի ներկայացուցիչներ, որոնք չվախեցան, որ իրենց վրա պետք է այդքան կեղտ նետվեր, մենք մի քանի տասնյակ մարդով ամենավերջի հայհոյանքի, ամենավերջի սպառնալիքի տակ ենք աշխատել։ Եվ դա այո, աշխատանք է եղել։ Ինչու՞ որտեվ երբ որ մենք 19 թվականին ասֆալտին գրում էինք Սուտ Նիկոլ, մեզ տանում էին բաժիններ, մարդկանց մեծ մասը ասել էր, թե ինչ Սուտ Նիկոլ, ինչի Սուտ, ինչն է Սուտ ասել։ Միջև հասանք դրան, որ 44 օր մարդկանց խափեցին։ Կներեք, բայց եկեք օբյեկտիվորեն ասենք, որ 18 թվականի ապրիլիս նաև մենք հանրապետականներս էինք խոսում այդ մասին։ Դե հենց դա եմ ասում, նախկին առաջին օրվանից անթատ ասում էինք, ասում էինք։ Ես կներեք, պիտի հիշեցնեմ ապրիլ 27-ը, երբ որ որոշվեց, որ հրապարակում, որ Նիկոլ Վարչապետ առաջին անգամ հնչեց, ես առաջինն էի եւ միակն էի այդ օրը, երբ որ շատ զայրացած News AM-ին այն ժամանակ, այդ աղջիկը իմ ազատ ռադիոկանալում աշխատում։ Ես շատ զայրացած ասացի, դուք պատկերացնում եք Նիկոլից Վարչապետ։ Եւ գիտեք ինչ կատարվեց։ Հիշում եմ, լավ եմ հիշում, ես դա եմ ասում, այդ ապելության էլեկտրոնային տարբերակներով ինձ հայհոյում էին։ Դե ձեր հեռախոսին էին զանգում, շքար էին շփորտում։ Այսինքն մենք ասում էինք սրա մասին։ Հենց դա եմ ասում, շատ քիչ մարդ է ասում, դիկին ես այն։ Հենց խնդրը դա է։ Այո, նախկին իշխանության այդ նկատի ունեի հանրապետականի որոշ ներկայացուցիչներ, ոչ ամբողջությամբ բնականաբար, ովքեր որ նորից ասում, չվախեցան։ Պատահաբար միջապես թռան են։ Իհարկե, չվախեցան, օրինակ դուք չեք վախեցել, որ ձեր վրա այդքան մեծ ցեղ են հետվել։ Ես հենց դա եի ասում։ Մի քանի տասնյակ մարդ էր ի դեպ այդտեղ։ Մատերի վրա կարելի էր երկու ձեռքի վրա հաշվել, թե ձեր ֆրակցիայից քանի հոգեր օրինակ խոսում։ Հարցը նա չի, որ մնացածը միգուցե բոլորը չեն պարտավոր վախեր չունենալ հանրային պարսավանքից։ Բայց կային, չէ՞, այդ մարդիկ, որոնք որ անում էին։ Բայց տեսակ վերջում ինչի բերեց։ Հիմա ես ունեմ բազմաթիվ ընկերներ, որոնց հետ իմ կապերը ես 2018-ից ուղակի կտրել եմ, որոնք այսօր չգիտեն էլ ինչ ձև ներողություն խնդրեն, մենք ինչի ձեզ չենք լսում, մենք ունենք բարեկամներ։ Դուք մենակ չեք ասում։ Գիտեմ, դուք էլ իհարկե, մենք ունենք հարևաններ, մենք ունենք ծանոթ ու անծանոթ մարդիկ, ինձ տեսնելուց ասում ամենաշատ վերջին շրջանում իմ լսած, այսպես ասած, չակերտավոր
դրական վերաբերմունքը մեր մասին, նայ որ ինչի մենք դες չենք լսում։ Բայց ակնհայտ է, չէ՞, որ սա լինելու է։ Սրանից ելքի միակ ճանապարհը, իդեպ շատ կարևոր հարց, թե ինչ, որն է այդ ելքի ճանապարհը, որ դուք նայեք ձեր հարցի մեջ կար այդ շեշտադրումը։ Որպես հասարակություն կայանալու միակ ճանապարհը գիտակցելն է, որ երբեք ագրեսիվ փոքրամասնությունը որակական ցածր հատկանիշներով չպետք է թույլատրել այդ ագրեսիվ փոքրամասնությանը, որպեսզի նրանք ձևավորեն իշխանություն։ Ես հասկանում եմ, որ կա ակադեմիական մեծամասնություն, կա ավելի որակյալ ինտելեկտուալ զանգված, որոնց համար, այսպես ասած, կոմֆորտ զոնա չի փողոցում քնելը, փողոցում պայքարելը, բայց հիմա այդ բոլոր մարդիկ, եթե ուզում են, որ այս օխլոսի ձեռքից իշխանությունը վերցնեն, այս թերի զարգացած դավաճանի սպասարկումներից ձեռքից վերցնեն, նրանք պետք է իրենց կոմֆորտ զոնան մի կողմ թողնեն, գնացեք Բաղրամյան պողոտա, ես այնտեղ այնպիսի մարդիկ եմ տեսնում, մեկ-մեկ կատակով ասում եմ, այն որ դուք ժամանակին ես նրան պատրաստում, մեկ ես որ այսօր ինչ էինք լի։ Հիմա պետք է հենց դա անել, և դա պետք է խրախուսել, ասեմ, հիասթափություն կա, և այլն, և այլն, դրանք շատ բնական երևույթներ են, բայց դրան զարկ տալ, խթանել, դա հանցանք է։ Հիմա պետք է այդ մարդիկ, ովքեր իրենց իրականում ինտելեկտուալ են, ունեն քաղաքական բավականին զարգացած մտածելակերպ, պիտան են այս երկրին, իրենք պետք է դուրս գան իրենց կոմֆորտ զոնայից և տեղափոխվեն փողոց։ Շատ լավ, դուրս եկանք, ինչ որ մարդիկ դուրս եկան, և դա փոքրամասնություն չէր, վստահեցնում եմ ձեզ։ Այդուհանդերձ, էլ ինչ պիտի լինի այս երկրում, նկատի ունեմ Արցախի կորուստ, հարավի վիճակը, այս երկրի, այս ժողովրդի բարեհոգեբանական վիճակ, այս թրքասիրությունը, այդ զոհերը, արյունը, էլ ինչ պիտի լինի, որ նոյեմբերի 10-ին այդ ամեն ինչի մեղավորը հրաժարական չտա, կամ գոնե կներեք այսպես կոպիտ ասեմ, դրա գլուխը չջարդեն։ Այսինքն ինքը դեռ շարունակում է, հասկանում եք, այդ գործընթացը չի ավարտվել, ինքը իր ծրագրերը իրականացնում է, և մենք այսպես կանգնած կամ Բաղրամյան փողոցում գիշերելով կամ կանգնելով սպասում ենք, թե ինչ պիտի լինի, մենք որպես հասարակություն առհասարակ կանգ, թե չկանգ։ Տեսեք, նախ ես կարծում եմ չկանգ որպես հասարակություն, ցավոք սրտի, իսկ ես ուզում եի դուքից բխի թարել, որ ասեք մասամբ գոնե կա, պետք է հասարակությունը ոտքի կանգնեստող կորիզ հասարակության մեջ, նորից եմ ասում, լավագույն որակյալ մեծամասնությունը պետք է դառնա այդ կորիզը և վերականգնի հասարակության։ Ունենք այդ որակյալ մեծամասնությունը, իհարկե ունենք, իհարկե, տեսեք, բայց ասում են նախկինները կվերադառնան, դրանով վախեցնում են բոբոյի կերպարանք ստեղծելու։ Գիտեք ինչ, ինձ արդեն ով նախկին անունը տալիս է, ես մի նախադասությամբ փակում եմ այդ թեման, նախկինների օրոք Շուշին հայկական էր, նախկինների օրոք Արցախը ազատ էր, նախկինների օրոք 5000 երեխայի գլուխ չէր կտրվել, նախկինների օրոք Հայաստանը այսքան պետականազուրկ չէր և այսքան թշնամու ոտքերը լիզող չէր ու չէր էլ կարող լինել։ Այսքանով իմ համար նախկինները ինչ արել չեն արել, ինձ էլ չի հետաքրքրում։ Իդեպ ինքը չկարողացավ ապացուցել նախկինների վրա գետ 1 3 տարվա ընթացքում մեղք, որը ինքը վերագրում էր։ Հետաբար այդ նախկինների թեման վաղուց մաշված է, եւ վաղուց ձեզ համար, մեզ հավատացեք հասարակությունը, ոչ թե իր ընտրազանգվածի հետ մենք ինչ գործ ունենք։ Գիտեք ինչ, իր ընտրազանգվածը, իր ընտրազանգվածը այն մարդիկ, ովքեր իրեն պատրաստ են, մենք տեսել ենք, ես ընդհանուր հայրենիք չունեմ այն կնոջ հետ, որը ասում են Խաչատուր Սուկյասյանի տան աշխատակիցներ, որ ասում են Հայաստանը բազմենի գրավել է Արցախը Շուշին։ Ես ընդհանուր հայրենիք չունեմ այն հոմոսեքսուալիստ վիժվածքի հետ, որն ասում է թող բոլորը մեռնեն, ես այդ վիժվածքների հետ ներեցեք հայրենիք չունեմ ընդհանուր, նրանք ես նրանց հետ խոսելու ոչ մի բան չունեմ, նրանք դաստիարակվելու են շատ ծանր ձևով, բայց նրանք թիվ են նկարելու եւ նա վերարտադրվելու։ Տեսեք, այդ դա արդեն ընդությունների թեմա է, դա մի քիչ այլ հարց է։ Հիմա նորից գանք այդ ձեր ասածին, Բաղրամյանը փակելով բան դուրս չի գալիս։ Գիտեք, էս էլ է մեր համակարգային խնդիրներից մեկը, մենք ունենք ընդդիմություն, որը տալական քաղաքագիտական հաշվարկներից հեռու է, ցավոք սրտի։ Տեսեք, ցանկացած գործողություն, ցանկացած քաղաքական գործընթաց, դա ռազմական արվեստի նման մի բան է, այսինքն սունցզի կարդացած մարդը քաղաքականությամբ, երբ որ զբաղվում է, ինքը տարական գիտելիքներով պետք է շարի իր ռազմավարությունը, իր մարտավարությունը, հա։ Հիմա այս մարդիկ մտել են միտեղ, որտեղից exit strategy չունեն, այսպես ասած, ելքի ռազմավարություն չունեն։ Եթե դու գնում ես, դու գիտես քո առաջ պատը, դու պետք է բոլոր այդ տարբերակները քննարկես, չէ՞։ Ինչպես չեղքես այդ բանը։ Ինչի, չէ, հատկապես չեղքես, կամ ինչ ետ դարձի մարտավարական նահանջի տեղեր ունես։ Երբ որ դու տանում ես, ես դա ասել եմ իդեպ Էլեկտրիկ Երևանի ժամանակ, ու իմ ու Էլեկտրիկ Երևանի
կազմակերպիչների միջև եղած հիմնական տարակարծությունը դա էր։ Ես միշտ հարցնում եմ հետևյալը։ Տղեք, դուք եկաք Բաղրամյան։ Հա, հետո։ Ոստիկանությունը եկավ ձեր առաջ կանգնեց։ Ոստիկանությունը ունի քայլ հաջորդ անելու։ Ցրել նա ձեզ։ Կամ չցրել նա։ Դուք ի՞նչ քայլ ունեք հակադրելու սրան։ Կանգնենք, սպասենք ինչ կանի ոստիկանությունը։ Հիմա նույնն է այս վիճակն է։ Հա, բայց հիմա հիմիկվա այդ կուսակցությունները կարծեմ ուզում են սահմանադրական ճանապարհով, չեն ուզում Արյուն թափվի, որտեղ կարծի կասկածներ կան, որ Նիկոլը հակված է Արյունահեղության, առանց Արյուն թափելու նա չի գնա։ Նրանք պետականամետ գործիչներ են հիմնականում այդ կորիզի մեջ եւ պետության արժեքը եւ մտահոգությունը իրենք ունեն։ Տիկինյան, դուք շատ լավ բան եք ասում։ Եթե նրանք ֆիքսում են, իդեպ իմ շատ հարգելի գործընկերներին, ես որ դրան այդ մարդկանցից շատերին անկեղծ ընկերական հարաբերություններ ունենք այդ մարդկանց հետ, եթե նրանք ֆիքսում են, որ նա առանց Արյուն չի հեռանալու, ու ասում են, որ մենք է պատրաստ չենք Արյուն թափելու, ուրեմն իրենք իշխանապողություն չեն անելու երբեք, հասկանում եք, դա չի լինում այդպես։ Ցավոք, իդեպ սահմանադրականության մասին, ի՞նչ է նշանակում սահմանադրականություն այս երկրում, ամեն ինչ հակասահմանադրական է եղել վերջի 3 տարի, ինչ եղել է հակասահմանադրական է եղել։ Հակասահմանադրականը նեն պարգևավճարները, որ դուք լինելով այդքան ժամանակ պատգամ, որ վստահ եմ չեք ստացել։ Ինչի՞ չեք ստացել, որովհետև ձեր ղեկավարը թալանչի չէր իրականում, ոնց որ իրեն ներկայացնում էր հիմնական թալանչին, հիմա ինքը թալանում է։ Այս երկրում սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանապարհով ուրախագահին են հանել։ Այս երկրում հակասահմանադրական ճանապարհով պատերազմի օրերին տարբեր տեսակի բաներ են ասացրել եւ այլն եւ այլն։ Այս երկրում հիմնադրամի հետ կապված։ Այս երկրում Հայաստան համայնքային հիմնադրամի պատերազմի ընթացքում այդքան գումար են գողացել ու լափել։ Այս երկրում ամեն ինչ հակասահմանադրական է եղել։ Հիմա այս երկրում, եթե մենք նայենք այս վիճակը, մեր առած ցանկացած գործողություն սահմանադրական է լինելու։ Անկամ ամենահակասահմանադրական գործողությունը չի կարող համեմատվել սրանց առած հակասահմանադրական գործողությունների հետ։ Եթե ընդդիմությունը պատրաստ չի, գիտեք, 300 սպարտացիներ, բազմաթիվ այլ օրինակներ, հասկանում եք, եթե դու պատրաստ չես, երբ որ քո հակառակորդը քո հետ բոքս է խաղում, իսկ դու որոշում ես, որ չէ, այնուամենայնիվ շախմատով պետք է խաղամ, ուշքդ գնալու ինչ որ մի պահի։ Ինչ որ մի պահի գլխիդ հարված է ստանալու, այլ չես կարողանալու այդ քայլերը ձեռնարկել։ Այսինքն չի կարելի ընդդիմություն, այ երբ որ դուք շատ լավ թեմա եք ըստեղության բացել, մենք անընդհատ վճռականությունից ենք խոսում, ի՞նչ է շակում վճռականություն։ Վճռական է այն ընդդիմությունը, որը պատրաստ է, այո, իր սեփական արյան գնով ցանկացած ճանապարհով փրկել 100 հազարավորների արյունը։ Մենք հիմա այդ վիճակում ենք, մենք հիմա Հայաստանում ունենք Հայաստանի իշխանությունը զավթած, ահա, օտար երկրյա, իդեպ թշնամական երկրի աշխատակից Նիկոլ Փաշինյան իր թշնամական աշխատողներով։ Մենք հիմա չունենք այլ ընտրանք, եթե մենք չպատրաստ չենք մեր սեփական արյունը զոհաբերելու գնով։ Ես իդեպ ասեմ ձեզ, պատրաստ եմ, ես էլ երեխաներ ունեմ, ես էլ ընտանիք ունեմ, մեկ ու մեջ էլ են էլի ասում, ասում են դե երեխեք ունի գնան ըստ, այդ որ մեր վրա 100 հատ քրյա, բայց ամեն մեկի վրա 10-ից ավել քրյական ու տարբեր տեսակի գործերը հարուցած, այդ ինչի՞ է իրանց բոլորին թվում, որ մենք տենց պատրաստ էինք, տենց իրանք պատրաստ չեն ինչ որ մի քայլ անեն, որը որ պետք է վճռականություն։ Եթե դու պատրաստ ես զոհաբերել քո կյանքը հանուն հայրենիքի, այսինքն թուրքերը գալու են վերցնել քո հայրենիքը, դու քո եղբայրներիդ կյանքերը զոհաբերեն հանուն իրենց իշխանության, ես պատրաստ եմ, որ ասում են ու՞մ երեխուն տանենք, սպանենք, ոչ մեկի, ոչ մեկ երեխու պես չսպանեն։ Պաշտոնը ներ կաներից երկուսը պատրաստ են, ես դա ասել եմ դեռ շատ վաղուց։ Ես նվազագույնը, ախր մենք դա ենք անընդհատ ասում, ասում եք դե չեք կարում, թողեք անենք մենք, ոչ թե քաղաքական ուժերի մասին է խոսքը, էլի։ Այսինքն եթե ես գնում եմ ինչ-որ մի ակցիա անելու, ես պետք է պատրաստ լինեմ թե նստելու, թե ծեծ ուտելու, թե բռնվելու։ Եթե հաշվի եմ առնում, որ Նիկոլ Փաշինյանն էլ ինքը ասում է, որ մեթե բոլորը կոնսենսուսի են գալու, որ առանց Արյան ինքը չի հեռանալ, ուրեմն ես նաև պետք է պատրաստ լինեմ այդ Արյունը տալու, չէ՞։ Եթե ես պատրաստ չեմ այդ Արյունը տալու, եւ ֆիքսում եմ, որ Նիկոլն առանց Արյուն չի ուզում հեռանալ, ուրեմն Նիկոլը երբեք չի հեռանալու այս երկրում իշխանությունից։ Շատ լավ, ընդդիմությանը մի քիչ հագիս թողնենք, որովհետեւ այս լավ բզբզեցինք, բայց հասնում է, էլի։ Հասնում է, որովհետեւ այո, ես կոնեմ մտածում էի, որ նոյեմբերի 10-11-ին ինքը այլևս իշխանության չի լինելու։ Դե, շատերը անգամ պատրաստ էին խաղադրույքներ անել։ Այո, եւ գնալով իմ հիասթափությունը կամ տխրությունը խորանում է, անկեղծ ասած, էմոցիան թողնում ենք մի կողմ, անդրադառնում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին մարդասիրական միջանցքի առաջարկին։
Որքան էլ զարմանալի է, կարծես ընդդիմության կողմից շատ այսպես հանգիստ ընդունվեց սա, որևէ այսպես դժգոհություն ես հետևել եմ, որևէ դժգոհություն չեղավ, թե ես ինչ ես ասում, ի տարբերություն իշխանական պատգամավորների, որոնք ֆիքսվեցին մի նախադասության վրա, որ ընտրությունները Նիկոլը կեղծելու է, Տեր Պետրոսյանը սա ասել է, որ նա կեղծելու է ընտրությունները, սրանք սրա վրա ֆիքսվելով հարցակվեցին առաջին նախագահի վրա, ձեր գնահատմամբ այդ մարդասիրական միջանցքը պետք է տրվի Նիկոլ Փաշինյանին, թե չպիտի տրվի։ Եթե այդ մարդասիրական միջանցքը ժամանակավոր, ի դեպ շատ կարևոր է, ես կարծում եմ ժամանակավոր դա չի կարող լինել իրականում հենց այնպեսին, ինչպեսին որ ասվում է, կարող է արյունահեղությունը կասեցնել, իր հեռանալն էլ ապահովել, կարելի է տալ, կարելի է տալ, ես կարծում եմ կարելի է տալ։ Այնտեղ որոշ ժամանակով արտահայտությունը կարծեմ կար։ Չգիտեմ կար թե չէ, չեմ հիշում կոնկրետ, բայց ես ասեմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը աշխարհի որ ծայրում էլ լինի, եթե ինքը կարողացավ իշխանությունը պահել, անգամ իշխանությունը պահելու ժամանակ, ինքը չգնաց նստելու, կոպիտ ասած, իր պատիժը կրելու, իրեն սատկացնելու են Սողոմոն Թերելյաններ, ասեմ ձեզ, սա բռնության կոչ չի, սա բռնության խրախուսանք չի, սա բռնության օրենքն է, ինքը 5000 երեխեքի գլուխ է կերել, այո իհարկե, սա է տրամա, դրա համար ես ունեմ միշտ մի հատ կոչ եմ անում, եթե նա ուզում է որևէ հումանիտար միջանցք, որը որ իր համար ամբողջությամբ կերաշխավորի իր ֆիզիկական անվտանգությունը, դա Երևան քրեակատարողական հիմնարկն է, ԱԱԾ-ի բանդը, ուրիշ տեղ Նիկոլ Փաշինյանը ֆիզիկական անվտանգության երաշխիք չի ստանալու, ֆիզիկական, Տրոցկին ինչ էր արել ըստ էության, երևի մենակ լավն էր արել, չէ, կամ փորձում էր լավը անել, բայց նրան էլ անգամ գտան, սպանեցին, չէ, չի կարելի հույս ունենալ, որ Հայաստանում լինելու է մի իշխանություն, որը երբևէ իրեն, բացի Երևան քրեակատարական հիմնարկից, այլ վայրում տալու է էգզիստենցիալ երաշխիքներ, էգզիստենցիալ անվտանգության երաշխիքներ, մնացած տեղում իր էգզիստենցիալ անվտանգությունը խիստ կասկածի տակ է, իր ապրելու շանսերը 80-20-ի դիմաց են, նա պետք է նստի ծմա, նա իր հունանյանի կողքի խցում կամ միգուցե նայրի հետ նույն խցում, հա, եւ դրանով ապահովի իր կյանքի միջև մեռնելու օրը անվտանգ ապրելը, ուրիշ ձև նա չունի, սա է ճանապարհը, իսկ Տեր Պետրոսյանի հայտարությունը ասեմ ձեզ, շատ պարզ տրամաբանություն ունի Տեր Պետրոսյանի հայտարությունը, ի դեպ ասեմ միակ վերջին շրջանում այդ ավելի շատ Նիկոլ Փաշինյանի քաղաքական գիծը կրողներից մեկն է Տեր Պետրոսյանը, գիտեք, բայց իհարկե ես ասում եմ նա նրա կնքահայրը չէ, ինչպես ասում են, հա, Նիկոլիզմն ու Լևոնիզմը տարբեր բաներ են, Տեր Պետրոսյանի օրոք ես վստահ եմ, որ մենք չենք ունենալու այն, ինչ որ ունենք այսօր, դա ես ձեզ 100%-ով վստահեցնում եմ, նման մի բան լինելու էր, բայց ոչ այս աստիճանի, նկատում եմ տարածքների կորուստը, տարածքների կորուստ միգուցե լիներ, բայց Տեր Պետրոսյանը չէր գնալու արկածախնդրության, չէր սպանելու 5000 երեխա, որ ասել ես տարածքը տվել եմ կռվով, համաձայն, այսինքն այն արհավիրքը ինչ որ, եւ վստահաբար ձեզ վստահեցնում եմ, որ Տեր Պետրոսյանը շուշին չէր տալու, ես ունեմ նման համոզմունք, ոչ էլ Հադրութը, ոչ էլ Շուշի, ես ունեմ նման համոզմունք, որ չեր անելու, բայց Տեր Պետրոսյանը ունի մի շատ հետաքրքիր հատկություն, իր քաղաքական տեքստերը բավականին բազմա շերտ են, հա, դու մի նախադասության մեջ ինքն մի քանի բան է գրում, ստեյության այդտեղ ինքը ասած հետեւյալը շատ կարևոր արձանագրում, դրա համար նրանք դրա վրա են ֆիքսվել, ի դեպ, առաջին, Նիկոլը կեղծելու է ընտրությունները, երկրորդ, Նիկոլը եթե ընտրություններ անցկացրեց, Հայաստանում տեղի են ունենալու մեծ բախումներ ու պետականությունը վտանգվելու է, դա բոլորս գիտենք, ի դեպ շատ կարևոր որ Տեր Պետրոսյանը եւս դա արձանագրեց, եւ երրորդ, Նիկոլ Փաշինյանի փախուստի իմ ունեցած տվյալներով նաեւ դրանք դա քննարկում են, ինքն ընդհանրապես բարձրաձայն է, որ դուք նման բան եք քննարկում, իշխանությունն էլ պետք լինի, որ պատրաստ լինի ձեր այս քննարկմանը պատասխանի դրական ձևով հաջորդ իշխանության, այսինքն այս փախնելու մասը ստվերային խոսակցություններում իր ունեցած հրապարակային ներդրումներ ընդամենը, իմ կարծիքով, չգիտեմ իրականում ինչպես է, բայց ես գիտեմ, որ կան նման խոսակցություններ, նա էգզիստենցիալ եւ իրավական երաշխիքներ է ուզում, որ կարողանա փախնել երկրից կամ լուր հեռանալ, եւ Տեր Պետրոսյանն ասաց, որ հաջորդ իշխանություն, որը ըստ էության տվեք սա, որտեղ նրա ուզածը սա է ըստ էության, բայց ելի եմ ասում, այն կարևորագույն արձանագրումը կեղծված կեղծող ընտրություններն են, որ արտադիր կեղծվելու են, եւ երկրորդ, այդ ընտրությունների ընթացքում տեղամասերում շատ լուրջ բախումներ են իրականում լինելու են, եւ դրանից չի շահելու Նիկոլ Փաշինյանը, ճիշտ է, ուժելու ենք մենք որպես բոլորս, որպես ազգ ժողովուրդ, նաեւ պետություն,
բայց ինքը չի շահելու միանշանակ։ Շատ լավ, արտահերտ ընտրությունների լինելու են թե չէ, որտեւ կարծիքներ կա, որ սա խայծ է, ուղղակի նետել է, չի լինելու արտահերտ ընտրություն, ինքը միջև 23 թիվ գնալու է կամ փախնելու է ինչ որ մի պահի։ Եվ եթե լինելու է, ինչպես եք վերաբերում քաղաքական ուժերի դիրքավորմանը։ Օրինակ Լուսավոր Հայաստանը ասում է, մենք մասնակցելու ենք իշխանություն ենք վերցնելու։ Բարգավաճը դեռ ոչ մի բան չի ասում։ Հայնիկի փրկության այդ ճակատի շարժման մյուս ուժերը դեռ բացի հանրապետականից, ամենայն դեպս, կոնկրետ բան չի ասում։ Հանրապետական ասում է, չեմ մասնակցելու Նիկոլ Փաշինյանի վարչապետության կազմակերպած ընտրություններին։ Ես որ կան գիտեմ, դուք նաև քաղաքական հայտ եք ներկայացնելու, ցույց տվեք առաջ ընկնելու ձեզ հաջողություն մաղթել, եթե դա լինի դառնալ քաղաքական միավոր, ձեր դիրքորոշումը որն է լինելու, մասնակցել Նիկոլի կազմակերպած արտահերթին, թե բոյկոտել դա։ Նախ Լուսավոր Հայաստանը, որ ասում է, իշխանություն են վերցնելու, այդ Արզրունյան 44 օրի իմաշկի առաջ է գալի, երբ որ մենք հաղթում ենք Արծվաշենը, Գետաշենն ու Շահումյանը վերցրել են։ Այդ նույն սուտն է, նույն հեքիաթն է իրականում, իրենք էլ չեն հավատում իրենց ասածին։ Հարցեք այդ ֆրակցիայից, քանի պատգամավոր են փողոցում ճանաչում։ Եկեք ես չլինելով ոչ պատգամավոր, ոչ բան, եւ իրենցից որևէ մեկը միաժամանակ քայլենք փողոցում։ Քավարցու ասած չխամեմատվեք, ձեզ բոլորը ճանաչում են։ Հա, էլի դա է հարցը։ Ասենք մի խոսքով, թող գնան իրենք ապրեն իրենց դարդով, Նիկոլ Փաշինյանի ստրուկն է Էդմոն Մարոկյանն, երկուսակցությունն էլ հետը ստրկության է ազդել Նիկոլին։ Նախ ընտրությունների մասով մենք դեռ քննարկումների փուլում ենք, որպես այդպեսին որոշում չկա, որ թե ինչ ձևաչափով կլինի մասնակցություն կամ չմասնակցություն, բայց այնուամենայնիվ ասեմ, այն կարծիքը, որ մի անկախ ամեն ինչից նա կեղծելու է ընտրությունները, երկրորդ բան չունի, հա, երկրորդ կարծիք չկա ինձ համար։ Ես վստահ եմ, որ դա փորձելու է ամեն հնարավոր ձևով կեղծել։ Բայց ես նաև տրամաբանորեն իրար կողքեմ դնում բոլոր, հա, կշերտի նժարին դնելու արկած կշրակարերը։ Տեսեք, Սյունիքի մարզում նա ունի մեծ խնդիր։ Սյունիքի մարզ չի կարողանում մտնել։ Ուժայիններում նվազագույնը բանակին չի կարողանալու ստիպելով իրեն ընտրել տալ։ Ոստիկանությունում ոստիկանական միջին եւ ցածր սպայական անձնակազմը բոլորը հայհոյում են Նիկոլ Փաշինյանի ընտանիքը կենթանին մահացած, դա ձեզ ամենայն լրջությամբ եմ ասում։ ԱԱՍ-ում ԱԱՍ-ն դե չգիտեմ, շուտ մի հատ fake բռնի կունենի հետ։ Ես հենց դրա համար չկա իրականում, ԱԱՍ-ն էլ է fake, ԱԱՍ-ն դարձել է fake։ Այո։ ԱԱՍ-ն Գագիկ Սողոմոնյանն է։ Այո, ավելի։ Այո, ԱԱՍ-ն Գագիկ Սողոմոնյանն է։ Գագիկ Սողոմոնյանը չկա որպես դերակատար, ոչ մի բան չի կարողանալու անել։ Տեսեք, մարսպետների մեջ ես չգիտեմ մի մարսպետ, որը որ կարողանալու է իր համար բերել այն ձեները, որը որ ինքը փորձելու է ստանալ։ Պետք է լինի շատ կոպիտ, շատ դաժան ընտրություններ իր կողմից, հետո թե ինքես ռեսուրսները զրկված է սրանից, ինքը 30% հավաքելու համար պետք է ներդնի իր ամբողջ այդ մեքենան։ Ծեծ ու ջարդ լինելու է, որովհետև այս կողմը, ի դեպ ասեմ ձեզ, անկախ նրանից մենք կմասնակցենք, չենք մասնակցի, վստահաբար հանրապետականը չմասնակցելով հանդերձ չի հանդուրժելու ընտրատեղամասերում, այն ինչ որ Նիկոլը փորձելու է անել։ Այդ ծեծ ու ջարդը, որ եղավ, ինքն է դուժելու Նիկոլը, որովհետև ըստեղության մենք թույլ չենք տալու այդ ծեծ ու ջարդում, իրենք հաղթեն, ծեծ են ուզում կստանան ծեծ իհարկե։ Այսինքն մենք ունենալու ենք մեզ շատ վտանգավոր իրավիճակ, որ այս մարդը չունենալով, կտրված այս ռեսուրսներից կտրված լինելով, նա փորձելու են ամենածայրահեղ բաներին գնալ, ամենածայր ձերբակալություններ կլինեն, չգիտեմ, բոլորիս չգիտեմ, ինչ-որ մի բանի համար կբռնեն, կփակեն, են մնացածին կվախացնեն, կփորձ, բայց այսքանը հաշվի առնելով կարծում եմ նա շատ լուրջ պետք է մտածի գնալ արտահերտ ընտրությունների, թե ոչ։ Ես կարծում եմ, որ շատ հնարավոր է, որ ինչ որ X պահին լավ հասկանալով դրա հետևանքները, հրաժարվելու է արտահերտ ընտրությունների գաղափարից եւ արտահերտ ընտրությունները ուղղակի։ Բայց ունիս ժամկետ է նշված, թե մարտի 19-ին կամ մինչեւ մարտի վերջ ինքը հրաժարական կտա, մյուս ուժերը տեխնատուներ չեն առաջադրի։ Ժամկետներ են նշվում։ Նաև Լևոն Տեր-Պետրոսյանն է ի դեպ ասաց, որ վարչապետի պարտականությունը ոչ կուսակցական, ոչ կուսակցական փող վարչապետի։ Հա, չէ, այդ տարբերակը ասեմ, ի դեպ սենց մի կարևոր բան, նա իմ պատկերացած ընտրությունները որ կարող են արդար անցնել, ինչպես կլինեն։ Նա հրաժարական պետք է տա, պետք է ընտրվի անցումային վարչապետ, հենց անցումային վարչապետ, որը կնշանակի համապատասխան ուժայինների ղեկավարներին, որոնք որ չեն ենթարկվի Նիկոլ Փաշինյանին։ Այդ անցումային վարչապետը կապահովի բոլորի համար մրցակցային պայմաններ քաղաքական դաշտում աստելու 2-3 ամիս անց մենք կարող ենք 2-3 ամսվա ընթացքում գնալ պարլամենտական ընտրություններ, գնալ արտահերտ ընտրությունների, որտեղ երաշխավորված կլինի մրցակցային
միջավայրը մեկ, քաղաքական ուժերի նկատմամբ իշխանության կողմից ճնշումների բանեստելը կբացառվի եւ կունենանք այն ինչ ունենք եւ կտեսնեք Նիկոլ Փաշյանը 2-3% հավաքի թե չհավաքի այդ ժամանակ, որտեվ այն ինչ որ ինքը պատրաստում է, դեպ արդեն հրահանգված է, արդեն փորձելու են ինչ որ կրիմինալի միջոցով, ինչ որ ցածր խավի կրիմինալի միջոցով, ինչ որ մարդկանց են հավաքագրում, շտաբերի տեղեր են մանգալել, քրեական ենթամշակում, բայց քանի որ նա մեծագույն ստախոսն է, այս մեր, չգիտեմ, վերջին 100-ամյակ ամերիկացի 1000-ամյակների պատմության բացահայտ գերագույն ստախոսն է, նա շատ հնարավոր է, որ ինչ որ պահի ասի, դա չկա, դες մանդրություն չեն կարող նորից, ասի օրինակի համար Գագիկ Ծառուկյանն է մեղավոր, Էդմոն Մարուկյանն է մեղավոր, չգիտեմ, 17 պլյուսն է մեղավոր, ցանկացած մեկի վրա բարթելով նա փորձի խուսափել ընտրություններից։ Եկ իմ կարծիքով սա է լինելու, իսկ ընտրությունները լինելու դեպքում իհարկե լինելու են մեծ բախումներ, լինելու է շատ բարդ իրավիճակ Հայաստանում, եւ ես չեմ բացառում, որ այդ ամեն ինչից հետո հետընտրական այնպիսի ալիք է լինելու, այսինքն անկախ ամեն ինչից, որ այս անգամ արդեն այդ ընդդիմությունը, այսպես ասած, քույրիկություններ չի անելու եւ իրական վճռական գործողություններով հանելու է ու ավելի մաքրի է աղբը մեր երկրից։ Այսինքն, եթե անգամ ինքը հաջողի կեղծել ընդդրությունները, դրան հաջորդելու է բավականին լուրջ հետընտրական ալիք, բավականին լուրջ հետընտրական ալիք, որի տակից դուրս չի կարողանալու գալ։ Շատ լավ, մեր զինվորականության մասին, գենշտաբի մասին ձեր դիրքորոշումը որն է, որովհետև ճիշտ ասած չգիտեմ, հարցնեմ թե չէ, որովհետև ես կարծում եմ զինվորականները պիտի գործ անեն, ոչ թե հայտարարություններ տարածեն, կամ գոնե գործ անելուց հետո տարածեն հայտարարություն, մերոնք հետևից եկան, այսինքն հայտարարություն արեցին, որ պահանջում են հրաժարականը, հետո ինչ որ տարնա, սա ի՞նչ էր արդյոք, սա ռուսական Իսկանդերի պատիվը պահելու քայլ էր, թե առհասարակ չգիտեմ անգործություններ, անկարողություններ, ես անկեղծ ասած հիասթափված եմ, ուզում եմ ձեր կարծիքը իմանալ, մեր զինվորական։ Ես բանակի մասին միշտ չեմ սիրում վատ բան ասել, դրա համար եկեք սահմանափակվեմ մի նախադասությամբ, այն տեսարանը, որ ես տեսա Գենշտաբում այդ հայտարարություններից հետո, այդ ոտքի կանգնած գեներալներին, դրանից հետո ես հարցրեցի Աստծուն, որ մենք գոնե պատերազմը սենց ենք պարտվել, տենց գեներալից հետո։ Չգիտեմ, երբ առանց մեկնաբանության թողնեմ, թող իրենք իրենց խղճին նայեն, թող իրենք իրենց ուսադիրները մի քիչ իրենց աչքի տակ բարեն, ինչ ասեմ, ասում եմ, լավ ենք պրծել, որ պատերազմը տենց ենք պարտվել, կարանգարական էս գեներալից հետո ավելի վատ պետք է արդեն Երևանում լինեին, իհարկե, իսկ իմ կարծիքով շուտով կարող են անգամ Երևանում են լինել, այդ ժամանակ նորից գլխավոր շտաբի պետը ասի, մենք համանդրական ճանապարհով կանենք, ինչ ոնց կարելի է հակաս համանդրական ճանապարհով Թուրքիի լարել Երևանից։ Շատ լավ, Հայաստանի Հանրապետությունը ունի ի պաշտոնե նախագահ, Արմեն Սարգսյան է անուն ազգանունը, ուղղակի տեղեկացնում եմ, էլի, որովհետև ըստ որոշ լուրերի ինքը այսօր իրականացնում է այլ պետությունների շահեր և ոչ Հայաստանի Հանրապետության շահը, իմ տպավորությամբ այն սահմանադրությունը, որը գործում է, իրեն տալիս էր լիուլի հնարավորություններ ավելի կոշտ լինել և ավելի հայաստանանպաստ քայլեր իրականացնել, ինքը չի անում, դրանով կարծում եմ հաստատելով իր գործակալ լինելու և այլ պետությունների շահերին ծառայելու իր առաքելությունը, ինչ է լինելու այս դեպքում, այսինքն մենք ունենք Հայաստանի Հանրապետության նախագահ, որ իրականացնում է այլ պետության շահեր, վարչապետ այլ պետության շահեր, ազգային ժողովի նախագահ այլ պետության շահեր, հիմա մենք գրավված ենք ներսից, դուք շատ արդարացիորեն նկատեցիք, որ այո, գուցե սահմանադրական, ինչպես հիմա են անում, սահմանադրական ճանապարհով չեք կարողանում սրանց հեռացնել, լավ, ինչ անենք, հուսահատվենք, գլուխներս դնենք հերթական յաթաղանի առաջ, որ մեզ էլի գլխատեն, կներեք այս հուսահատական էլի տրամադրության համար, այդուհանդերձ բոլորը, ում հետ ես խոսում եմ, ում հետ ես շփվում եմ, բոլոր նորմալ մարդիկ, արդեն այս պատերազմից սկսած մինչ այսօր հանգիստ չունեն, ոչ ցերեկը, ոչ գիշերը, հիմա մենք ոնց անենք, որ այս երկիրը ի վերջո դարձնենք էլի մեր երկիրը, վերակենդանացնենք այս երկիրը, չգիտեմ, հարց չեմ ձևակերպում, որովհետև իրոք շատ էմոցիոնալ է այս ամեն ինչը և շատ ջղային, ինչ անենք, որ այդ նախագահը վերջը իր պարտականությունները նորմալ կատարի հանուն Հայաստանի Հանրապետության, կամ այդ վարչապետը, ու վարչապետի մասին չեմ խոսում, կամ մյուսները առհասարակ, որտեվ երբ որ դուք երթվում եք կամ որևէ պաշտոն եք վերցնում որևէ պետության մեջ, ասում եք ես խոստանում եմ աշխատել հանուն Հայաստանի Հանրապետության, հիմա սրանք եկել զավթել են մեզ,
մենք էլ խելոք սպասում ենք հերթական 15 թվին կարծես թե Տեկին ես ան նախ դուք ես սիրուն հարցազրույցը անընդհատ Էդմոն Մարուկյան հետո եկա Կարում են Սարգսյան գեներալից ունենք այն ինչ որ ունենք կատակ ես չեմ կարող այն մոլորակային վերել ես մարդ պետք է տղամարդկություն ունենա որը վճռական կամ որևէ իրական գործողությունների կամ կոշտ լինի ինչպես դուք ասացիք ես երբեք ու ձեզ եմ խորհուրդ տալիս այդ մարդուց որը այսօր Բաղրամյան 26-ում վերընկած է դրանից եկեք ոչինչ չսպասենք նա տղամարդկություն չունի նա օտարերկրյա գործակալական ցանցի կարկառում ներկայացուցիչ է նա Ալիևի նա ոչ պակաս Ալիևի կոշիկների շորժն է որքան Նիկոլ Փաշինյանը սա այսպես երկրորդ ինչ անենք ուրեմն հուսահատվելու որևէ կարիք չկա ինչի չկա հուսահատվելու կարիք որովհետև մենք անընդհատ կարծրատիպեր ենք կոտրում մարդիկ անընդհատ տեստում են հասկանում են թե ինչ է կատարվում ինչպես է փոփոխությունները լինում հնարավոր եւ անհնարին Ուրեմն հավատացտում եմ։ Ունենք այդ ժամանակը։ Չենք թողնել, չունենք իհարկե։ Չի ձգվում այդ ժամանակը։ Իհարկե, իհարկե ձգվում է, իհարկե չունենք ցավոք սրտի, բայց ես վստահեցնում եմ ձեզ, չենք թողնելու, որ այդ հուսահատությունը մնա։ Հուսահատությունը չի մնալու, հուսահատությունը հաջորդելու են վճռական գործողությունները, դուք մեզ տեսնելու եք առաջին շարքերում, մենք պատրաստ ենք լինելու զոհաբերել մեր կյանքը, չվախենալ։ Ու մեզ այդ հավատացտում եմ ձեզ, բազմաթիվ մարդիկ պատրաստ են զոհաբերել ու բազմաթիվ մարդիկ իրենց տված հարցին, թե ում գլուխն ենք տանում ուտելու, ունեն պատասխան մեր։ Մենք այս երկիրը չենք թողնելու Թուրքին։ Ինչ ուզում է լինի։ Կգա ժամանակը, կտեսնենք, որ վերջնականորեն այս շարունակվում է այս շղթան, որի մեջ մենք մտած ենք, թե ամսի նոյեմբերի 10-ից սկսած։ Հավատացտում եմ ձեզ, այդ ժամանակ գործելու ժամանակ կտեսնեք թե ինչպես են գործում եւ կտեսնեք ինչ ենք ասում, ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք վճռականություն։ Լինելու է Հայաստանում կան այնպիսի մարդիկ, թե քաղաքական հասունություն ունեցող, թե տղամարդկություն ունեցող, իդեպ թե կանայք նաեւ, որոնք այդ տղամարդկությունը մի քիչ չակերտել են, չէ՞։ Հա, իհարկե, չէ, կան այնպիսի կանայք, մենք ունենք փայլուն կին քաղաքական գործիչներ ընդդիմության մեջ, տեստում ենք բոլորին։ Դուք էլ ու պակասը չեք Եկին ես անեմ բոլոր այսօր դուք լրագրողությամբ եք զբաղված, բայց դուք եք քաղաքական գործունեության մեջ եղել ու ինձ թվում է կլինեք։ Բազմաթիվ են այդպիսի մարդիկ, հավատացնում եմ ձեզ, գալու է ժամանակ, եթե այսպես շարունակվի, այդ վճռականության ցուցադրությունը Երևանի փողոցներում եւ Հայաստանի բոլոր մարս կենտրոններում ու քաղաքներում, գյուղերում բոլորը տեստելու են, լինելու են, կան այդպիսի մարդիկ եւ վստահեցնում եմ, դեռ մեր գործելու ժամանակը կգա, բայց ես չի ուզի որ հաստի դրան։ Տաստված, ես էլ եմ ակնկալում, որ այնպես չի, որ հայ ժողովրդին Աստված այդքան չի սիրում, էլի կամ այդքան շատ է փորձությունների տանում, որ ասում են, որ զավակին որ սիրում ես, որ զավակին որ սիրում ես, ավելի շատ ես, չէ՞, փորձությունների տանում, այդպես Աստվածաշնչյա ճշմարտություն է, Տաստված, որ վերջապես հանուն մեր ժողովրդի լինի այն գործընթացը, որը մենք բոլորս ակնկալում ենք, որ լինի, որտեղ իրոք շատ ձգվեց այս ժամանակը եւ ասենք 100 տարին մեկ անդադ նույն սխալները անել, անդադ այդքան միամիտ լինել, այդքան դյուրահավատ լինել կամ չգիտեմ, Թուրքի առաջ ճանապարհները բացել, չի կարելի անդադ չէ, ներսից Թուրքը զավթել է իշխանությունը, բայց ի՞նչ պետք է անի։ Ինչ պետք է անի։ Ինչ պետք է անի այս մարդը, դուք ո՞նց եք մտածում, դուք տեսակ երեք ընդ 1.5 Տեսա, նույնիսկ չեմ ուզում հարց ձևակերպել եւ հասկանում եք, դուք պատկերացրեք մենք ու՞մ եք գործում։ Դրանից առաջ են Արմեն Մարտիրոսյան կոչվածը։ Այս մարդիկ Թուրքի հարճ են, իրենց հոգեբանությամբ։ Դրանից առաջ են падգամավորը, են Մարիա Կարապետյան կա։ Այսինքն հասկանում եք, այս մարդիկ Թուրքի ստրուկ են։ Այս մարդիկ հոգեբանությամբ օտարերկրյա շահերի սպասարկող են։ Այդ падգամավորի անունը որ տվեցի կանդրադառնանք մարդու իրավունքների պաշտպանին, որովհետեւ տեղեկություններ տարածվեցին մամուլում, որ հենց այդ ձեր նշաստիկ նոչ նեն իր թուրք ընկերները բարեկամները հրահանգել որ մարդու իրավունքների պաշտպան ես հավատում եմ այդ տեղեկություններին ցավոք սրտի այդ պատգամավորից ու նրանցից ամեն ինչ ես սպասում եմ ինչ ասեմ ես խորդորում եմ մարդու իրավունքների այսինքն մարդու իրավունքների պաշտպանին իմ աջակցությունն եմ հայտնում եւ խորդորում եմ նույն ձեւ մնալ պինդ ոնց որ մնացել է որովհետեւ այս երկրում երևի թե պետական համակարգում են հազվագյուտ պաշտոնյաներից մեկն է եւ կառույցի ինստիտուտը ինքը որ աշխատում է որպես ինստիտուտ երևի թե միակն է որովհետեւ Վլադիմիր Թովմասյանը ինք կարծիքով ամենա ուժեղ այդ գործիչներից մեկն է ու կամային հատկանիշ դեր որ դիմացավ Արման Թաթոյանը հետո նաեւ Արման Թաթոյանը ինստիտուտը կարողացավ պահել գիտեմ ինչ որ պայ թվում էր որ գլխավոր շտաբն էլ է այդ գծի մեջ բայց ցավոք սրտի ունենք այն ինչ ունենք Չգիտեմ, իմ աջակցությունն եմ հայտնում մարդու իրավունքների պաշտպանին, թեկուզ երբեմն նա մեզ էլ է քննադատում,
բայց այդ ինստիտուտը պետք է, իսկ թուրքերը ամեն ինչ անելու են, այդ Մարիա Կարապետյանները, մնացածները, տեսել եք, մի պատգամավորել կա նախկին ոստիկան մի ոչնչություն, որ ասած համայնքապետերը չեն ոչ մի համայնքապետ չի կռվել Սյունիքի, բայց արձագանքը շատ տեսակ ինչքան անմիջապես եղավ արձագանքը, իհարկե, դե որը թվեր տղերքը եւ կապանից եւ հասկանում եք, տղերքը վիրավոր քաղաքապետ կա այդ մարզում, իդեպ Սյունեցիներին, Սյունեցիներին ինչ ասեմ, Սյունիքի մարզը Հայաստանում տղամարդկության ու վճռականության ու թասիբի էտալոն է դարձել, թող մի հատ փորձի այդ երևույթը գնասյունիկ ու կանգնի այդ նույնը ասի համայնքապետերից որևէ մեկի առաջ առանց տեսախցիկների։ Ինձ շատ ուրախացրեց, որ հակադարձումը անմիջապես եղավ։ Այդպես է պետք է լինի, ինչ կուզում։ Մարդիկ տեսել են քիախալ բոլոր, դուք էլ եք չտեսել։ Մարդիկ միչև հիմա նորից եմ ասում, մեր ինքնասիրությունը, Հայաստանի Հանրապետության ինքնասիրությունը որպես առանձին տարածք, վարչա տարածքային միավոր մենակ Սյունիքն է պահում, ոչ Երևանն է դա պահում, մեր ինքնասիրությունն ու թասիբը, ոչ Գյումրիին առավել եւս, ոչ Վանաձորը, ոչ Եղեգնաձորը, ոչ մնացած, ոչ Գեղարքունիքի մարզի բաներ, ոչ մեկ, այդ մարդիկ են պահում։ Հələ որ այդ մարդկանց այդ արածն է չլինեն, ընդհանրապես կարելի էս երկրից դե փաստորեն ճիշտ էին, երբ որ ասում են Սյունիքը Հայաստանի դարպասն է։ Հիմա սրանք բոլոր ներսի դարպասները փակեցին, դրսի դարպասները բացեցին։ Ներդեի քաղաքական հետնորդներն են այդ մարդիկ, մի խոսքով։ Շատ լավ։ Պարոն Սամսոնյան, ես իմ հյուրերին հաղորդման վերջում երկու հարց եմ տալիս միշտ բոլորին։ Եկեք բացառություն չանենք, ձեզ նույնպես հարցերը տամ։ Թվեք այն երեք առաջնահերթությունները, որ այսօր պետք են մեր երկրին։ Մեր երկրին ամենաառաջինը պետք է կանխատեսելիություն, կարծում եմ։ Կանխատեսելիություն երկրի ապագայի, երկրի արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության հիմնական ֆորմուլաների համատեքստում, ուր ենք գնում, ինչու ենք գնում, ինչպես ենք գնում։ Երկրորդ, մեր երկրին ամենաշատը պետք է այս ողորմելի վիճակից դուրս գալ, այդ կանխատեսելիությունը հստակորեն հաջորդում է այդ դուրս գալ, որովհետև որ դու գիտես ինչ միջոցներով էս մարդկանց վերականգնում, դա կանխատեսելիությունը ապահովում, սրանք ավտոմատ չկան։ Եվ երրորդ, կարծում եմ, մեր երկրին պետք է երկար ժամանակ սեփական ժողովրդի հետ, մեր ժողովրդին ավելի շուտ, մենք ինքներս մեր հետ պետք է խոսենք անկեղծ, մենք պետք է լինենք իրար հետ անկեղծ, մենք պետք է իրար աչքերի նայելով մեր մտածած բաները ասենք ու պատրաստ լինենք դրա համար պատասխան տալու։ Այս անպատասխանատվության համատարած մտնոլորտի վերացումը այդ երրորդ կետն է։ Միչև այս անպատասխան, միչև մարդիկ պատասխան չտան իրենց արասածների, արածների համար վատ, մենք չենք հասնելու տեղ։ Մեզ պետք է, այս 3 տարին դա ավելի խորացրեց։ Փոխանակ պատասխանատվության ենթարկվեին նրանք, ովքեր իրականում ինչ-որ բաներ էին արել վատ, դրա փոխարեն ավելացվեց այդ բեռը։ Գիտեք ինչքան մարդ կա, որոնց աչքերին ես դեռ պետք է նայեմ այս ամեն ինչից հետո։ Մարդիկ, որոնք ինձ, իմ ընկերներին, շատերիս վիրավորել են, շատ փոքր բան եմ ասում, բայց դրանից է սկսում ամեն ինչ։ Այո։ Վիրավորել են մեր քաղաքական հայացքների համար։ Ձեզ վիրավորել են, որովհետև դուք սկզբունքային եք եղել եւ օրինակ մտածում եք, որ ավելի լավ է ուտել լոլիկ, քան վարունգ, եւ դրա համար ձեզ հայհոյել են, կոպիտ ասած, որովհետև դա ճաշակ է, չէ՞, քաղաքական։ Սա է պետք, սա ամենակարևոր բանն է, միչև չմաքրենք մենք միչև չկա բերենք այս համատարած անպատասխանատվության մտնոլորտը, պատասխանատվության դաշտ, միչև մի քանի հոգի չակերտավոր իր քթին չուտի իր արածների ու ասածների համար, մարդկանց վիրավորելու, մարդկանց անվանարկելու, մենք ոչ մի տեղ չենք հասնելու։ Կոպիտ ասած, Դանիել Յոաննիսյանների պետությունը, հանրությունը պետք է փոխվի Սասունցի Դավիթների հանրության, պետք է փոխվի Նժդեհների հանրության, ժողովրդի, ազգի, այս Յոաննիսյանականությունը պետք է հանել։ Իդեպ սա անուն չի, դա երևույթ է, որտեղ գիտեք ինչն է մարփակված։ Սա այս երեք բանն ինք կարծիքով ամենակարևորը։ Շատ լավ, եւ ամենավերջում խնդրում եմ ասեք, թե վերջը ինչ է լինելու։ Վերջը իմ կարծիքով լավ է լինելու, բայց այդ վերջը անընդհատ շարունակականություն է ունենում։ Այսինքն ամեն ինչի վերջ ինչ-որ մի բանի սկիզբն է, վերջ, սկիզբ, մենք ունենք մի կարևոր բան, վերջը լինելու է այն, ինչ որ դուք, մենք այսօր կառուցում ենք։ Այսօր մենք կառուցենք վճռականություն, մենք կառուցենք վճռական քաղաքական փոփոխության գնալու մտադրություն, պատրաստակամություն, կգնանք այդ փոփոխության, դրանից հետո ամեն ինչ նորից սկսվելու է ու ավելի բարդ, բայց վստահ եմ ավելի լավ է լինելու, որովհետև ես ասեմ ձեզ, ես այս հարաբերակների ընթացքում հասկացա դա, չի կարող ես ազգ ունենալ այսքան որակյալ ժողովուրդ ու լինել այս վիճակին։ Դուք տեսեք մտավորականներ առանց կոշտրեի, հա,
նորմալ իրականում, որ երբեք չեն խախտվել, գիտնականներ, համասարաններ, մշակույթի գործիչներ, մշակութային գործիչներ, հասկանում եք, այս բոլոր մարդիկ, լավ, ինքը շատ որակյալ չեն եղել, հոգևորականներ, եկեղեցի, մի գուցե ինչ-որ շատ սխալներ արել են, այս հանրության հետ կապված լիքը հարցերում ունեցել են թերացումներ, բայց այս մարդիկ որակյալ են, չէ, այս մարդիկ հաստատ 88 սապարկից ավելի բան են, չէ, պիտանի են, չէ, ժողովրդին եղել. Վերջը լավ է լինելու։ Վստահաբար լավ է լինելու, որտեղ նույնպես չի կարող այսքան լավ ժողովրդից այնպես լավ հատված ունեցող պետությունը կործանվել։ Եկեք, գիտեմ, գալիս եք, ով էլ ուզում է դրանով համոզել, գնացեք հավաքներին։ Տեսեք, ինչպիսի մարդիկ են գալիս, ինչ որակ է գալիս այդտեղ։ Տա աստված, ես էլ եմ հրավիրում բոլորիդ Բաղրամյան և Դեմիրճյան փողոցներ, եկեք իսկապես ճիշտ ասում պարոն Ծամսունյան, տեսեք, թե ինչ որակյալ ժողովուրդ ունենք մենք, ինչ ազգ ունենք մենք, և այո, չի կարող այսպիսի ազգը ինչ-որ մի ստահակների խմբի պարտվել անընդհատ, չի կարող։ Շնորհակալ եմ պարոն Ծամսունյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ուղդիրներ, ավարտվեց Ծուրնստեն հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր իմ հյուրը քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ, քաղաքական գործիչ Նարեկ Սամսոնյանն էր, հաղորդումը վարեց Մարգարիտ Եսայանյան, ստեսություն։